Այսօրվա մեր տեսանյութը բազմազավակ ընտանիքների մասին է, ովքեր ծնել և դաստիարակել են 10 և ավելի երեխաների։ Կոլյա Մոսոյանն իրենց ընտանիքի կրտսեր 10-րդ երեխան է եղել։ Մեծ ընտանիքի դժվարություններն այսօր իր համար ամենակարծր հիշողություններն են դարձել։ Հիշողություններով 10 տեղա ենք մենոցին իր եկը։ Բայց դիգի ես եմ, մեծ քուրս է, եկի զենենոք։ Մեմի ախպերս, ախպերսը հոշ չէ։ Իշտ մերս Ապրիլը, հորս հետ ապրիլ տանջվիլ, չարչվիլ կոլխոզ աշխատող մարդի իշտելնի։ Տանջանքով, չարչարանքով մետ ծել եմ եզի։ Ինքը շկանգ հիշեմ, դեժգո չէ եղի կենքին։ Նան դեժգո չէ եղի, չէ դիմ, ինձ սիմ։ Իշտը քուր էրս, համ մեկը մետ եղմ նեշան, ադեմ մեկը Հայաստան, մեկը անան սխագայա կավրիր, մեկը սատխա կավրիր։ Հեր չէ գանց, ալ գենացին, մենացին ենք իր եքստրտ։ Մեր ես ապրելը 81 տարի դան, հեր ես ապրելը 78 տարի։ Պետությունը մորս տեղելը մեր նեկ մեդալը ուսկի։ Աստղը, 5 տեվանի աստղներ, մեկ էլ էշտ արձատ էր, էլ ուրջ բան մե ես չեմ դես, մեր մետ եվ վերջին թախի մասկվաները գերեցին, որ պենսիա տեղին։ Այս պատվավոր կոչմանն արժանացող մայրեր եղել են նաև մեր շրջանում։ Անցյալ դարի կեսերին դաժան պայմաններում կարողացել են ծնել ու կերակրել 10 և ավելի երեխաներ, ու այս մասին խոսում են նրանց զավակները։ Առաջ հայկական օջախում 5, 6, 7, 8, 10 երեխա, մենք 10 երեխա ենք, իմ այրը հերոսուհի մայրը։ Իսկ նրանից հետո արդեն այդ նույն գյուղում, որտեղ ծնվել եմ, կանես մեր քաղաքում, առաջ 5-6 երեխայից պակաս չկար, հիմի 1-2, 1-2, 1-2։ Առաջ հա հերոսուհի մայրը, իմ մայրս հերոսուհի մայրը, ոսկե մեդալ ունի, մի քանի հատ մեդալ ունի և երեխաներին փող է ստանում, երեխաների համար ամեն ամիս ստանում էր, մինչև 6-րդից 5-ից ստացավ, 6-ից 7-ը, 8-ը, 9-ը, 10 երեխա ստացավ, հիմա էլ սկսել են դալ, սկսել են վճարել, բայց ինչպիսի պայմաններ պետք է ստեղծեն, որ բնակչությունը աճի, բնակչության աճի և զարգացման համար պետք է երկիրը, պետությունը ինքը հոգ տանի, որպեսզի պետության ամենամեծ հարստությունը ոչ թե ոսկին է, արձակ դեկա բրելյան է, այլ նրա բնակչությունն է, նրա ազգաբնակչությունն է, որոնք երկիրը պահում ու պահպանում են, պետություն են ստեղծում, այն ժամանակ կային, շատ կային, օրինակ մեր շրջանում և Ջիգրաշենում կար, կանձաշ շատ կար, հերոսուհի մայր, փոգա կար, կանձացիկ հեշտիա կար, ամեն դեղ կար, և նույնիսկ ղարումա կար, ղարումա, մեր կային 5-6, ամենապակասը 5-6, 7, 8 երեխա ունեցողները կային, հիմի հելգնա ընտանիքները սոցիոլոգիական ուսումնասիրություն կատարի, տեսթե, ընտանիքի մեջ քան երեխա են ծնվել։ Եվ 6-2 երեխա եղավ, 6-2 երեխան, չի կարող 2 երեխան հայրենիք պաշտպանել։ Հայրենիքին պաշտպանելու համար 1000 ուժ է պետք։ Հիմի կվա տեխնիկան հեսիրներն են, ռակետներն են։ Այդպիսի ուժ է պետք, որպեսի հայրենիքը երկիրը պահես և կարողանաս բնակչությանը ապահովել նրա պահանջմունքները։ Ինպես որ ժամանակները անընդհատ նոր խնդիրներ են առաջանում բնակչության առջև։ 2 տարի առաջ էր, ավելի մայր ինչ մի առիթով, գյուղացիք ինպես էին ուրախացով ինչ եղե, մի երեխա է ծնվել, մի տարվա մեջ մի գյուղում մի երեխա է ծնվել, եթե երեխան ինչ պիտի անի, ինչքան պիտի, ես ինչ գիտեմ, երեխան ժողովություն ունենա, որ շուտը ամուսնանա, ինքը շատ սերունդ ունենա, որ այդ գյուղը բազմ համա, գյուղը աճի, մյուս գյուղերն էլ այդպես են համարյա։ Սոցիալապես ծանր վիճակ, հետ պատերազմյան տարիներ, սով, բայց արի ուտես, որ կյանքը գին ուներ։ Մեր օրերում 1 կամ 2, ամենաշատը 3 երեխա ունեցող յուրաքանչյուր ընտանիքում չկա այն ջերմությունը, մտերմությունը միմյանց հանդեպ, սակայն հերոս մայրերին արժանի է վերոնշյալ կոչումը, քանի որ մինչ օրս նրանց երեխաները թեկուզ անցավոր քույրերի ու եղբայրների մասին խոսում են մեծ ջերմությամբ։ Ո՞նց։ Հա՞։ Ո՞նց։